Ես ընտրություններին սկսել եմ մասնակցել ամենաուշը, ինչ առումով, որովհետև ես չեմ ունեցել գործող համակարգ, Այո, ամենակարևորը։ Չեմ ունեցել գլոբալ առումով մեծ նախընտրական թիմ, ոչ մի բան չեմ ունեցել։ Կյանքում չես մասնակցել որևէ ընտրության։ Ընդհանրապես առաջի անգամ կյանքումս մասնակցել եմ ընտրության, մասնակցել եմ միանգամից ոչ թե ավագանու ցուցակի մեջի ենթադրենք երկրորդ համար կամ, չգիտեմ, հինգերորդ համար, հա, միանգամից մասնակցել եմ ցուցակի որպես առաջի համար քաղաքապետի թեկնածու։ Գլոբալ առումով այդ ամբողջ ընթացքում զբաղվել եմ ամեն ինչով, սկսած գաղափարային գծով, վերջացրած հոլովակների պատրաստմամբ, հանդիպումներով, թիմի ձևավորմամբ, համակարգը աշխատեցնելով, ստեղծելով, սխալվելով, իմ սեփական սխալների վրա սովորելով, գետնի վրա հասկանալով ընտրական պրոցեսը իրենից ինչ է ներկայացնում։